Սիլվա Կապուտիկյան, հայ գրող, բանաստեղծուհի, հասարակական գործիչ։ Ծնվել է Երևանում, Վանից գաղթած ընտանիքում, սովորել եւ ավարտել է Երևանի Կրուպսկայի անվան միջնակարգ դպրոցը։ 1936 թվականին ընդունվել եւ 1941-ին ավարտել է Երևանի Պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետը։ 1950-ին Մոսկվայի Գորկու անվան գրականության ինստիտուտի բարձրագույն դասընթացները։ Կապուտիկյանի ստեղծագործությունները թարգմանվել են բազմաթիվ լեզուներով։ Ունի ռուսերեն ավելի քան 20 ժողովածու, ԽՍՀՄ պետական 1952, Հայաստանի պետական 1988, Նոսի Էյդի անվան միջազգային ՌՈՄ 1989 մրցանակներ։